Հատվածը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Հարգելի բարեկամներ, մասնագետ օնլայն Շանթի ուղիղ եթերում իր առողջության երաշխիք հավելվածով ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ, եւ առաջինը ինչից ես կուզենայի սկսել, որ իհարկե պատճառը շատ վատ պատճառ էր, ինչի մասին ես ուզում եմ խոսել, դա պատերազմային վիճակն էր, բայց մյուս կողմից նա վկայեց եւ դա իմ անձնական կարծիքն է եւ գիտեմ շատերի, որ առողջապահական համակարգը մեր, ես ասելով մերի նկատի ունեմ եւ Հայաստանի եւ Արցախի, ամեն դեպքում ցույց տվեց, որ կարող է նման պայմաններում գործել շատ գրագետ եւ շատ արդյունավետ։ Ինչի մասին է խոսքը, պատկերացրեք, խաղաղ ժամանակ դա մենք չենք կարող ստուգել եւ ասել, այո, այդպես կլինի, դա պարզվում է այն ժամանակ, երբ որ այդ ինչ-որ այդպիսի բաներ սկսվում են։ Միանգամից հայտնվում է բավականին շատ քանակով մարդիկ, կարելի ասել զանգվածային ձևով, գալիս են մարդիկ, որոնք նոր առողջ էին, հիմա նրանք արդեն վիրավոր են, նրանք ունեն վնասվածքներ, եւ այդ բոլորը միանգամից պետք է ստանան բուժօգնություն։ Եվ պատկերացրեք, որ պարզվեց, որ ունենք բավականին խորը էշելոնացված, այսպես ասած, համակարգ առողջապահական, երբ որ այդ վիրավորները, որ գալիս էին, միանգամից բժիշկների կողմից որոշվում էր, թե ով կարող է մնալ, ասենք, թե մոտակա Արցախի քաղաքների, ես գիտեմ, որ այնտեղ բավականին լավ բժիշկներ կան, լավ բուժ կենտրոններ կան, այնուամենայնիվ, եթե ինչ-որ մեկին պետք էր ավելի մասնագիտացված բուժօգնություն, նրանք տեղափոխվում էին արդեն Ստեփանակերտի կենտրոնական հիվանդանոց, որը ես ձեզ ասեմ, իր հնարավորություններով չի զիջում Երևան քաղաքի լավագույն հիվանդանոցների, ես ինքս այնտեղ եղել եմ, տեսել եմ, միգուցե կա կադրային որոշ խնդիր, իհարկե, ինչ խոսք, Երևանում մենք ունենք շատ բարձր որակյալ բժիշկներ, որոնք կարող են անել այն, ինչ որ ոչ բոլոր տեղերը կարելի անել, եւ նրանք, ում պետք էր նման տեսակի օգնություն, որոշ ժամանակ հետո հայտնվում էին Երևանի լավագույն մեր ամենաբարձր որակ ունեցող բժշկական կենտրոններում, եւ ասեմ, որ դա կատարվում էր հիմնականում ոչ թե պատահական տրանսպորտով, մի հատ խնդրում եմ էլի տարհասրու այդ հարցում էլ, մենք գիտենք, որ եւ Ստեփանակերտը, եւ Երևանից գնացին հատուկ մեքենաներ, եւ ինչքան ես գիտեմ, լսեցի ես, որ Էրեբունի բժշկական կենտրոնը եւ Աստղիկ բժշկական կենտրոնը եւ մեր համակարգը շտապօգնության անմիջապես տրամադրեցին լավագույն, ինչ է նշանակում լավագույն, ասենք, ռեանիմաբիլներ։ Ինչի համար, որովհետև եթե մարդը ստացել է վնասված, չի բացառվում, որ իր վիճակը գնալով վատանա, եւ իրեն պետք է հասցնել անպայման այնպիսի մեքենայով, որը կարող է ապահովել այդ անձի ամբողջ կյանքի անհրաժեշտ ֆունկցիաները, մինչեւ որ նա բերվի։ Եվ ինչն է լավը, ինչը նաեւ այսքան տարվա մեջ մենք կարողացանք ինչին հասնենք, որ կապը, հեռախոսակ կապը բուժկենտրոնի հետ, ուր հասցվում է այդ տուժածը, վիրավորվածը, բերում է նրան, որ այնտեղ արդեն գիտեն ով է գալիս, գիտեն ինչ պետք է արի, արդեն պատրաստ վիճակում ամբողջ անձնակազմը, վիրահատարանի, անեսթեզիոլոգ, վիրաբուժ, քույրեր արդեն պատրաստ են, եւ անմիջապես զուգահեռ սկսում են ամեն մեկը իր գործը անել, ու ասենք մի 5 րոպե հետո, երբ որ արդեն հայտնվում է պացիենտը օպերացիոն սեղանին, նրան արդեն վիրահատում են։ Այսինքն դա ինչ-որ մի փորձ էր, որը մենք տեսանք, եւ որ ցույց է տալիս, որ իրոք մենք կարողանում ենք այդպես աշխատենք։ Եվ մի շատ կարևոր բան տեղի ունեցավ, սիրելի բարեկամներ, որը որոշ չափով համահունչ է, դա մեր հարգարժան կոլեգա Սուրեն Զոհրաբյանը, որը հիմնադիրն է Հայաստանի նյարդավիրաբուժության, նրա 95-ամյա հոբելյաններ 3, և իր ամբողջ գործունեությունը գնահատվեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից, և ուղերձը իր կարդաց փոխնախարար Վահան Պողոսյանը, եկեք դիտենք տեսանյութը։ Թույլ տվեք ներկայացնելու Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի շնորհավորական ուղերձը։ Երևան, 5 ապրիլի 2016 թվական։ Բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության գիտության վաստակավոր գործիչ Սուրեն Զորաբյանին։ Հարգելի պարոն Զորաբյան, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ծննդյան 95-րդ տարեդարձի կապակցությամբ։ Դուք մեր բժշկագիտության այն երախտավորներից եք, ովքեր ճանաչվել և գնահատվել են նաև արտերկրում։ Բարձր գնահատականի է արժանի ձեր ներդրումը ազգային բժշկագիտության զարգացման, մեր երկրում նյարդավիրաբուժության հիմնադրման գործում։
Ձեր կյանքի շուրջ 75 տարիները դուք նվիրել եք մարդասիրական ամենաբարձր առաքելություններից մեկին, հանդես եկել որպես բարթագույն վիրահատական միջամտությունների հեղինակ. Ուրախալի է, որ այսօր էլ նույն ավիոնով շարունակում եք ձեր կարևոր աշխատանքը և մանկավարժական շնորհակալ գործունեությունը. Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, երջանիկ կյանք և ամենայն բարիք։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան։ Ես մի հարց տվեցի Սուրեն Գեղանվիչին, մենք այդպես ենք սովոր իրեն անվանել, թե ինչ նշանակություն ունի նյարդավիրաբուժությունը ռազմական պայմաններում և լսենք ինքը ինչ պատասխանեց։ Գիտեք ինչ կա, ես փաստորեն երկու պատերազմի մասնակցել եմ։ Մեկը հայրենական մեծ պատերազմին, 4 տարի եղել եմ շարժական հոսպիտալներում, այդ նշանակում վրանների տակ մենք հոսպիտալ ենք ստեղծել, և ընդդեմ բուժել ենք մեր հիվանդներին։ Եվ երկրորդ Ղարաբաղում մենք մասնակցում ենք բավականին ակտիվ, և իմ օգնականներից մեկը զոհվեց Կակարասկարո Էբոյանը, զոհվեց այդ բանի ժամանակ, այնպես որ պատերազմից լավ բան սպասել չի կարելի։ Եվ հիմա, երբ որ Ադրբեջանը այսպես անշնորք է իրեն պահում, միախկը այդպես փափուկ ասած, որ սկսել է ինչ-որ ագրեսիվ ձգտումներ, մեր Հայաստանի մենք կանգնած ենք, և եթե պետքն է, մեր հայկական ժողովուրդը կկանգնի և կհաղթի, այդ իմ վերջնական կարծիքն է։ Իմ աշխատողներից երկուս արդեն գորիսում են, եթե որևէ իր անհրաժեշտությունների նե արդավերաբուժի, նրանք համիջապես կանգնած են մեր հիվանդների մոտ, որ բուժական օգնություն ստան։ Ելույթ ունեցավ նաև Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Միքայել Նարիմանյանը, եկեք լսենք, թե ինչ ասաց նա։ 95 տարիների ընթացքում, ձեր ապրած կյանքի ընթացքում, դուք արել եք այն, ինչի մասին կարող է երազել և ինչին է ձգտում յուրաքանչյուր ոք, ով նվիրել է իր կյանքը մեր մասնագիտությանը, բժշկությանը և բժշկագիտությանը։ Դուք փրկել եք բազմատիվ կյանքեր, բազմատիվ մարդկանց կյանքեր, անելով բարթագույն վիրահատություններ։ Ես կարևորում եմ դա այսօր, որովհետև ձեր աշակերտներն են այսօր փրկում մարդկանց կյանքը, ձեր աշակերտներն են այսօր տարբեր պայմաններում, երբեմն լրիվ էքստրեմալ պայմաններում կատարում իրենց պարտքը, իրենց պրոֆեսիոնալ պարտքը, հիմնվելով այն գիտելիքների և ունակությունների վրա, որոնք դուք հայտնել եք իրենց ձեր երկարատև գործունեության ընթացքում։ Ես խնդրեցի պրոֆեսոր Նարիմանյանին, որ մի երկու բառ ասի հատուկ մեր հաղորդման համար, եկեք դիտենք։ Մենք այսօր համալսարանով բժշկական, մեր համալսարանական կլինիկայով, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի մասնակցությամբ և գլխավորությամբ նշում ենք մեր սիրելի Սուրեն Գեղամիչ Զոհրաբյանի 95-ամյակը։ Այդ տարիների ընթացքում նա իրեն դրսևորել է որպես փայլուն նեյրովիրաբույժ, և այսօր շատ կարևոր է այն հանգամանքը, որ իր ջանքերով ստեղծվել է նեյրովիրաբուժության դպրոց Հայաստանի, որը հայտնի է աշխարհում։ Երբ որ լինում են կոնֆերանսներ, երբ որ լինում են կոնգրեսներ արտասահմանցի նեյրովիրաբույժների մասնակցությամբ, մենք բոլորս ականատես ենք դառնում, թե ինչ սիրով, ինչ խորին հարգանքով և ինչ հեղինակությամբ է Սուրեն Գեղամիչը ընդունվում։ Ես մաղթում եմ իրեն և մարդկայտնորեն և որպես աշակերտ, ամենայն բարիք, ես մաղթում եմ իրեն երկար կյանք և շնորհավորում եմ թե իրեն, թե իր ընտանիքը, թե իր աշակերտներին և գործընկերներին։ Քանի որ Սուրեն Զորաբյանը Հայաստանի նյարդավիրաբուժության հիմնադիրն է և բոլոր նյարդավիրաբուժները հիմա որ կան, իր աշակերտներն են կամ աշակերտների աշակերտները, եկեք լսենք աշակերտներից մեկին, Հայաստանի Հանրապետության գլխավոր նյարդավիրաբուժ պրոֆեսոր Ռուբեն Ֆանարջանին։ Սուրեն Գեղամիչ Զորաբյանի մասին շատ բանա կարել է ասել, սական ես ուզում նշեմ իր հիմնական գործունեության արժանիքները, նրանք որոնք են՝ նյարդավիրաբուժության ծառայության
զարգացումը եւ գազམ་ակերպումը Հայաստանի Հանրապետությունում, բազմաթիվ կադրերի պատրաստում եւ ամենակարևորը ես իրան ուզում եմ որակել որպես ուսուցիչ, որտեղ իրան դիմում են այդպես ոչ թե միայն Հայաստանում, այլ նաեւ Հայաստանից դուրս այն բոլոր մարդիկ, այն ուսուցիչները, որոնք մեզ որոնց մենք համարում ենք ուսուցիչ։ Ելեմ կրկնում, ասելիքները շատ-շատ են, սակայն ես ուզում եմ ուղղակի օգտվել առիթից եւ շնորհավորել Սուրեն Գեղամիջի 95-ամյակի կապակցության, մաղթելով իրան քաջարկություն եւ պրոդուկտիվ աշխատանք, որովհետեւ շատ դժվար է այս տարիքում շարունակել պրոդուկտիվ աշխատանք, իսկ նա դա անում է։ Հարգելի բարեկամներ, իմ կողմից ավելացնեմ, որ պրոֆեսոր Զոհրաբյանը ստեղծել է Հայաստանում բժշկների վերապատրաստման ֆակուլտետը 1958 թվականին, որը հետո դարձավ բժշկների կատարելագործման ինստիտուտ համամյութենական պատկանելիության։ Նա երկար տարիներ աշխատել է արտասահմանում, շատ բարձր իշխանական անձնավորությունների բուժելով, օրինակ Իրաքում նրա բուժօգնությունից օգտվել էր Սադամ Խուսեյնը, հիշենք, որ Սադամ Խուսեյնը դա բռնապետ էր, եւ եթե պրոֆեսոր Զոհրաբյանը իրեն սխալ բուժեր, երևի մենք իր 95-ամյակն էլ հիմա չնշեինք, բայց դրանից հետո նա հայտնվեց Զամբիայում, որտեղ մասնակցեց եւ Զամբիայի նյարդավիրաբուժության կազմակերպման այդ ծառայության, եւ օգտվելով նրանից, որ իրենց մոտ գտնվում է նման անձնավորություն, պրոֆեսոր Զոհրաբյանը նաև օգնեց ստեղծել Զամբիայի Լուսակայի բժշկական ինստիտուտը։ Սիրելի բարեկամներ, ես իմ կողմից եւ ձեր բոլորի կողմից եկեք բոլորս շնորհավորենք պրոֆեսոր Զոհրաբյանին, ցանկանանք իրեն երկար կյանք, այդպիսի ավյուն, եւ հպարտանանք, որ մենք ունենք այդպիսի հայրենակից։ Եվ մի տեսանյութ էլ ունենք, որը արդեն կապված է Հայաստանի հետ։ Հայաստանում բացվում են նոր բուժկենտրոններ, անցյալ շաբաթ մեկը բացվեց դրանցից Բյուրականում, եկեք դիտենք։ Ես կուզեմ, որ դուք տեղյակ լինեք, որ այսօր կառավարությունը դեմքով շրջվել է դեպի հանրային առողջապահություն, եւ փաստացի մեզ համար ոչ թե հիվանդ բուժելն է դառնում գերակա, այլ առողջ պահելը։ Եթե այդ մշակույթը ձևավորված լինի, որ դուք կարողանաք գնահատել առողջությունը առողջության պահին եւ ոչ թե նրա խատարման պահին, որ այս մատաղսերունդը այստեղ կանգնած հասկանա, թե ինչ բան է բացարձակ արժեք կրթությունը, առողջությունը եւ սերովը վստահությամբ լցվի դեպի իր հայրենիքը։ Ձեր բոլորի համար է արվում սա, որ տեղում Բյուրականում լինի ամենաբարձր մակարդակի առողջ պահելու ծրագրերի հնարավորությունը։ Այսպիսի կառույցները վստահություն են ներշնչում, այսպիսի կառույցները հարգանք են ներշնչում դեպի առողջապահությունը եւ դեպի այն իշխանությունները, որոնք այդ առողջապահության ծրագրերը են իրականացնում։ Շնորհավորում եմ ձեզ, առողջ եղեք, եւ ամենակարևորը, սեր ու վստահություն անպակաս լինի դեպի ձեր հայրենիքը։ Այսօր մենք մասնակիցներ ենք ժողովրդի բացմանը Բյուրականի համայնքում, մեր կառավարության ներդրումները կատարվել բյուջեով։ Շնորհ համար ուզում եմ շնորհակալություն հայտնել Հանրապետության նախագահային կառավարությանը, ինչպես նաև պարոն նախարարին, որ այսօր իր մասնակցությունը բերեց այս բուժօգնատուրայի բացմանը։ Ինձ համար այսօր հատուկ տոնականոր է, որովհետև մայրաքաղաքից բացի սկսել են արդեն մեծ ուշադրություն դարձնել շրջաններին, իսկ Բյուրականը դա գիտական կենտրոն է, այս շարքային, այսպես ասած, գյուղ չի ինքը, որովհետև հիմա շատ գործեր են կատարվում Բյուրականում, և ես շատ ուրախ եմ, որ մեր առողջության մասին մեր պետությունը մտածում է։ Հաշվառել է, որ մեքենան առկա է գյուղում, ինքը շատ մեծ օժանդակություն կլինի, որ կարողանա տեղում իրականացնել առաջին բուժօգնությունը, EKG եւ սրտի դեֆիբրիլյատորը վահագեցած, որը շատ լավ է, որ բարերար կարողացավ սա անել։ Այսօր հերթական յուղական ամբուլատորիայի բացում է տեղի ունեցել, որը հաստատում է կառավարության մոտեցումները, այն է առաջնային բժշկական օգակում շեշտադրումն է, եւ առողջ պահելու եւ առողջապահական ծրագրերը իրականացնելու առաջնային օգակում։
Այս ծրագիրը իրականացվում է Հանրապետության նախագահի մարզերի համաչափ զարգացման շրջանակներում և փայլուն համագործակցության արդյունք է միջազգային կառույցների, մասնավորապես Համաշխարհային բանկի, պետական կառույցների և իհարկե համայնքի. Խոսքը գնում է ոչ միայն համայնքի մասնակցության մասին, այլ այսօր բացման արարողության նվիրված նաև բյուրականցի բարերարը նվիրաբերեց շտապողության մեքենայի սարքերով և նաև խոստացավ հետագայում բավականին լուր սարքերով հագեցնի այս նորաբաց ամբուլատորիան, որը արդեն իսկ համապատասխանում է այն նորմատիվներին, որը մենք պլանավորում ենք իրականացնել առաջնային օղակում, բայց հաշվի առնելով, որ բյուրականը գտնվում է բարձր գոտի դիրքում և մեծ համայնք է սպասարկում, փաստացի այդպիսի մոտեցում ես համար շատ ողջունելի է և օրինակելի կարող ծառայել այլ համայնքների համար բարելարության և բնակչության համագործակության ուղղությամբ։ Հարգելի բարեկամներ, հենց հիմա նախարար Արմեն Մուրադյանը գտնվում է Իջևանում, որտեղ բացվում է մի ամենաժամանակակից լաբորատորիան Հայաստանում և դուք տեսնում եք, որ առողջապահական օգնությունը որակյալ կամաց-կամաց մոտենում է անմիջապես սովորական քաղաքացիներին։ Շնորհակալություն առողջության երաշխիքը սրանով ավարտենք, մի փոքր գովաստ և կշարունակենք մասնակցել օնլայնը։ Հատվածը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը շարունակում է մնալ մեծ էկրանին, Հայաստանում Միացյալ Նահանգներում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Շատ ոգևորիչ ֆիլմ է, շատ լավն է, շատ տպավորված ենք։ Տպավորությունը երում է։ Շատ հավանել ենք, շատ տպավորված ենք։ Տպավորություններս շատ վառ են, որովհետև սպասումներս էլ էին մեծ։ Անգամ ես լաց եղա։ Պրոֆեսիոնալ ֆիլմ։ Իրոք շատ պրոֆեսիոնալ էր ամեն ինչ արած։ Ազդեցիկ ֆիլմ էր։ Բավականին տպավորված եմ։ Շատ լավ ֆիլմ էր, բոլորին մաղթում, կանդիդեն անպայման։ Որոգայթ, Մայրե քաղաքի կինոթատրոններում։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է Մալեցի բժշկական կենտրոնի կինեզի թերապևտ Սպարտակ Դովլաթբեկյանը, բարև ձեզ Սպարտակ, շնորհակալություն, որ եկել եք։ Կուզենայի մի քիչ խոսեինք, սկսեինք պլազմոլիֆտինգից, ինչու, որովհետև օգտվելով արտասահմանյան գրականությունից դուք այն ժամանակ ասացիք, որ դուք փորձում եք պլազմոլիֆտինգը օգտագործեք ավելի նոր ոլորտներում, և ես գիտեմ, որ ակտիվ ես ընթացքում օգտագործել եք։ Մենք տեսանյութ ունենք, եկեք դիտենք և դուք ասեք, թե ինչ եք հասել։ Ասեմ, որ արդեն մեկ տարի ու կես կլնի, որ կիրառում ենք այս մեթոդը և բավականի լավ էֆեկտներ ունենք և հետ վիրահատական և հոդային, ասենք, պրոբլեմների ժամանակ ենք օգտագործում, խնդիրների ժամանակ, ողնաշարային խնդիրների ժամանակ պրոբլեմների, դա կլինի աստյախանդրոզ, դա կլինի նոր սկսվող ճողվածների ժամանակ, դա կլինի արտրոզների ժամանակ, բավականի լավ էֆեկտ ենք ստանում, ինչ է անում պլազմա լիֆտինգը։ Ասեմ, որ պլազմա լիֆտինգը ինքը օգնում է վերականգնել ողբոքային պրոցեսից հետո, օգնում է վերականգնել, ասենք, այն խնդիրները, որոնք ծակել են, օրինակ բերեմ, ասենք, այս պահին մենք ծնկան հոտի հար հոդային ներարկում ենք անում, դիկինը ունի ծնկի հետ խնդիր, արտրոզ, բացարձակ վտանգավոր մեթոդ չի, որ դա ստացվում է հենց մարդու սեփական արյունից, այո, սեփական արյունից են վերցնում և ոչ մի դեղորայք չենք ավելացնում, ինքը իրեն անում ենք հար հոդային, հոդի մեջ չենք անում, սրսկումը, և լավացնելով ռիգեներացիան, ավելացնելով տրոմբոցիտների քանակը, արագացնում ենք վերականգնման պրոցեսը։ Բավականի հաջող մեթոդ է, ու մոտ տարի ու կեսը կիրառում ենք, և ես կասեմ, գրեթե բոլոր բժշկական միջամտություններից հետո, դա կլինի վիրահատություն, դա կլինի օրտոպեդիայից հետո, մենք դա օգտագործում ենք վերականգնողական բժշկության մեջ։ Սպարտակ, վերականգնողական բժշկությունը ոչ մի մեթոդով հնարավոր չի ամբողջովին իրականացնել, դուք շատ ուրեմ կոմպլեքսային մոտեցում ունեք, հենց ինքներդ եք անում և Մալեցի բժշկական կենտրոնի մնացած մասնագետների հետ, մենք ունենք մի քանի տեսանյութ, եկեք խնդրենք հերթով այդ տեսանյութները գնան և դուք կասեք, թե այդ ինչի համար եք անում, նա ինչի համար եք անում։
այստեղ մենք նախ ասեմ որ մեզ մոտ երբ որ գալիս են կա խնդիր նախ հետազոտում ենք տեսնում ենք ինչ խնդիր է բժիշկների հետ մեկ միասին կազմելով արդեն համապատասխան ծրագիր այս դեպքը հիշում եք այս դեպքը որ դուք կարող եք հիշել մարդուն ոդկովի այս դեպքը ես հիշում եմ ստեղ տվյալ պահին եղել է ոդկի մկանի վնասվածքա եղել հետ վիրահատական պրոցեսը մկանաթելիկների վնասվածք էր բավականի լուրջ Եվ ստեղ արդեն գնում է վերականգնողական պրոցես, բավականի մոտ 3-2 ամիս հետո անցած պրոցես է, եւ ստեղ արդեն մերսումների եւ հատուկ, ասենք, իրամոտ ինչ էր եղել, թուլացել էր ոդկը, թե ինչ որ կար սահմանապահություն շալ։ Ոչ, սպորտսմեն է, ստեղ տղան, որը հենց մրցումների ժամանակ վնասել էր մկանաթելիկները։ Մկանաթելերը վնասել էր եւ հենց այս ժամանակ ես կիրառեցի եւ պլազմալիֆտինգը բավականի էֆեկտիվ եղավ։ Վնասվածքից հետո, որից հետո արդեն սկսեցինք մերսումների եւ հատուկ ռազրաբոտկեքի միջոցով արդեն վերականգնել, դա կլինեն հատուկ վարժություններ կինեզիթերապևտիկ, դա կլինեն հատուկ բուժիչ մերսումներ, ստեղ տվյալ պահին ես կիրառում եմ եւ լիմֆոդրենաժային մեթոդը, որը հերացնեցի այտուցը, ասենք պատրաստում ենք մկանների աշխատանքին։ Խիստ դոզավորված է, ճիշտ է, սառը շարժումները։ Ստեղ մի քիչ արագացրած, ասենք, ես ցույց եմ տալիս, գնում եմ, սկսեցի տակացնում եմ, պատրաստում եմ մկանները, որից հետո արդեն հատուկ վարժությունների միջոցով տալիս։ Այո, սա հետաքրքիր է, ասեք, այդ ջրային հիդրոթերապիա է գնում, ջրի մեջ հատուկ կինեզիթերապևտիկ վարժություններ ենք տալի, ինչի ջրի մեջ, որտեվ թեթևացնում է մարմնի քաշը եւ ծանրաբեռնվածություն հոդերի վրա գրեթե չի ընկնում։ Հա։ Աշխատացնում ենք հեշտ ավելի սկզբից մկանի ոնց որ հեշտ ծանրաբեռնվածություն ենք տալի, հետո կամաց-կամաց ծանրաբեռնվածությունը մեծացնում ենք։ Եվ ավելի հեշտ է հիվանդը վերականգնում իր խնդիրը, քան թե ասենք գնա միանգամից մարզվելու դալիճ։ Նման մոտեցումով ինչքան ժամանակա պետք, որ դուք արդեն հասնեք արդյունքի։ Ասեմ, նախ կախված է խնդիրից, ինչ խնդիր կլինի, դա կլինի մկանների, ասենք, ձգում, դա կլինի հոդի վնասված կամ հետվիրահատական, կախված է արդեն նախ ես զրուցում եմ բժիշկների հետ, ովքեր արդեն դրենաժորների օգտվում են, ստեղ արդեն, այո, գործիքների միջոցով ենք արդեն անում, ստեղ ծանրացնում ենք արդեն ծանրաբեռնվածությունը, ավելի դժվարացնում ենք մկաններին, կամաց կամաց բարձրացնում ենք ծանրաբեռնվածությունը եւ մկանը վերականգնվում է։ Ասենք միանգամից չի կարելի ծանրաբեռնվածություն տալ։ Հա, իհարկե։ Սկսում ենք թեթև, ասենք մերսումներով, սկսում ենք պլազմայի միջոցով, ֆիզիոթերապիայի միջոցով, պատրաստելով նոր արդեն մտնում ենք դալի։ Այս պացիենտը հիմա արդեն անցել է ժամանակը, ինչպես է իրան զգում։ Հիմա արդեն ես հանդիպում ենք վերադարձել է մեծ սպորտ։ Այո, վերադարձել է մեծ սպորտ եւ տղան արդեն նորմալ գրեթե կասեմ մարզվում է, արդեն ամեն ինչը նորմալ է իր մոտ։ Մի քիչ դժվար սկսեցինք, բայց հիմա շատ լավ է արկած։ Իսկ ձեր կարծիքով, Սպարտակ, եթե ինքը չգար, ոչ մի բան էլ չաներ, այդպիսի պացիենտը ինքը ինչ կլներ իր հետ։ Այդպիսի պացիենտը կամ ասենք լինում է, որ շատ դժվար է վերականգնվում, կամ գրեթե չեն կարողանում ամբողջովին վերականգնել, կամ երկարատևում պրոցեսը։ Մենք արագացնում ենք եւ օգնում ենք գրագետ ձևով վերականգնել այդ խնդիրը։ Շնորհակալություն, Սպարտակ, եկեք գովազդի գնանք, սիրելի բարեկամներ, գովազդից հետո կրկին հավաքվենք էկրանների շուրջ։ Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը շարունակում է մնալ մեծ էկրանին, Հայաստանում Միացյալ Նահանգներում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Շատ ոգևորիչ ֆիլմ է, շատ լավն է, շատ տպավորված ենք։ Տպավորությունը երում է։ Շատ հավանել ենք, շատ տպավորված ենք։ Տպավորություններս շատ վառ են, որովհետև սպասումներս էլ էին մեծ։ Անկամ ես լաց եղա։ Պրոֆեսիոնալ ֆիլմ։ Իրոք շատ պրոֆեսիոնալ էր ամեն ինչ արած։ Ազդեցիկ ֆիլմ էր։ Բավականին տպավորված եմ։ Շատ լավ կինո էր, բոլորին մաղթում, կանդիդեն անպայման։ Որոգայթ, Մայրե քաղաքի կինոթատրոններում։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում եմ Մալեցի բժշկական կենտրոնի կինեզիթերապևտ Սպարտակ Դովլաթբեկյանը։ Սպարտակ, զանգուն ենք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ես
3 հատ ինսուլտ տանելուց հետո 4-րդը 2012 թվականից խփեց ինսուլտը, ծնկներից ներքև համթուլ է, համ էլ ցավում է։ 67 տարեկան է, ես շաքարային դիաբետ ունեմ 2001 թվականից։ Չեմ կարողանում բուժվել, ձեռնափայտում եմ այդ։ Ծնկում է, ցավում է, այդպես բավոր վիճակ է, չգիտեմ ինչ անեմ։ Շնորհակալություն զանգի համար։ Ինձ թվում է, այդ հենց այն դեպքն է, երբ որ պետք է կինեզի թերապևտը խառնվի։ Այդ դեպքը ես չգիտեմ, ձեզ հետ փորձել են աշխատեն խնդիրից հետո թե ոչ։ Նախ կախված է ձեր տևողությունը ինչքան է անցել արդեն այդ խնդիրից հետո, բայց ես ոնց հասկացա, այդ մարդը ոտքի վրա է։ Եթե ոտքի վրա է, լավ կլինի մտնակ, ես մի հատ տեսնեմ, զրուցենք մենք։ Տեսնեմ ինչով կարամ օգտակարել եմ, համենայն դեպս կինեզ թերապիան բավականի լավ էֆեկտներ է տալիս, ասենք, տենց խնդիրներից հետո, եւ ես կասեմ, որ անպայման պետք է, որովհետեւ ինչքան քիչ շարժվեք, ինչքան ոնց որ գնաք դեպի հիվանդությունը, այդքան ավելի դժվար է վերականգնվելու։ Շարժվելը պետք, բայց գրագետ, ասենք, խումբ վարժությունների խումբ է պետք ձեզ կազմել տալ, բացի դրանից արդեն տեսնենք ինչ է եւ ավելի հեշտ կլինի։ Լավ կլինի մոտենակ, եկեք մեր կենտրոն, ես կփորձեմ ձեր հետ զրուցեմ, արդեն տեսնենք ինչ կարող ենք անել։ Եկեք մենք մյուս տեսանյութը խնդրենք դնենք եւ շարունակենք մենք խոսել։ Ես ինչ որ մի տեսակ, մի քիչ այլ տեսակի մերսման ձև է, ես ոնց հասկանում եմ։ Կասեմ, որ ես կիրառում եմ եւ մանուալ թերապիա, որոշ, ասենք, մանուալ թերապևտիկ, ասենք, հնարքներ եւ մերսում, ասենք, թե պետք է ստեղ ես աշխատում եմ արդեն պարանոցի եւ կրծքային հատվածի հետ, որտեղ այստեղ խանրոզային խնդիրներ կան մեր հիվանդի մոտ, եւ մինչեւ վարժությունները տալը մերսումից հետո ես արդեն այս հնարքներին եմ, այսպես ասած, անցնում մոնուալ թերապևտի կետը։ Մյուսը խնդրում եմ տակ։ Ստեղ արդեն բուժիչ մերսում է գնում, ասեմ, որ ես մեր մոտ կենտրոնում զանազան մեթոդներ ունենք վերականգնողական բժշկության մեջ, սկսած ֆիզիոթերապիայից, ասենք, պլազմալիֆտինգի միջոցով, մերսման, մանուալ թերապիա կլինի, կինեզի թերապիա։ Ես ավելի կողմնակից եմ, որպեսզի այդ բոլոր, եթե պետք են, այդ բոլոր մեթոդները կիրառվեն, որովհետև մենակ մեկ մեթոդով բացառվում է ինչ-որ մի բանով, կարողանաս ամբողջովին օգտակարել ես։ Դուք օգտվում եք նաև ախտորոշման մեթոդներով ժամանակակից։ Անպայման, առանց դրա ուղղակի անհնարին կլինի։ Դրա համար, եթե մենք տեսնում ենք, որ խնդիր կա եւ պետք է, որ պետք է հետազոտվի, մենք արդեն մեր հիվանդին ուղարկում ենք համապատասխան բժիշկների մոտ, որից հետո պատասխանը տեսնելով եւ բժիշկների, ասենք, այսպես ասած, վերջնական պատասխանի վրա հիմնվում ենք եւ առանց ստույգ ախտորոշման, ոչ, առանց ստույգ ախտորոշման մենք չենք սկսում։ Եղավ, զանգը ընդունենք, լսում ենք։ Այո։ Բարև ձեզ։ Ուրեմն մի 15 օր առաջ, ճիշտ ասած, սկսեցին սուրճավեր, այս ոտքի ստունգից ներքև որ կա ոսկորը, այդ ուղի խորիսումա դեպի պատյոմ, այդ ոտքը էլի պատյոմը, ոտնաթաթը։ Ուրեմն սկսեցին սուրճավեր եւ այսու ոնց որ ես հասկացա, այդ սիդալիսի ներվը որ կա այդտեղ էին ցավերը, ոչ մի բան չէր օգնում, գնացի ես մասնագետի մոտ, ինքը նշանակեց դիկլոբեր, մի քանի ասեք, որպեսզի ես ծրեսկեմ, որ այդ ցավերը ասի, բայց քանի որ ես ունեմ պրոբլեմներ աղիքների, то есть у меня դիվերտիկուլիտ է, մոտ սկսեց արնահոսություն, մի քանի օր թույլ բան էլի, ովքեմ կիշեսնիկը լավ չէր աշխատում, ես դա վերացրեցի խոտաբույսերով, բաներով եւ սրսկումներն էլ վերադրեցի։ Հիմա ես երեկ գնացել եմ, ուղղակի շատ սուրտ ավերը ես չեմ կարողանում քնեմ, ես արդեն 15 օր է գնացին նևրոպաթոլոգի նյարդաբանի մոտ, ինքը բան արեց, որ ես պետք է գնամ Յամեր, որ անցնեմ, բայց դա մաչելի չէ ինձ համար, որովհետև ես սոշակառու եմ։ Հիմա ինքը տվելա այսպիսի դիագնոզ՝ լումբալգիա արմատիկա ցավային համանիշով։ Տիկին ջան, նյարդաբանը ինչ որտեղ լսելով ձեր գանգատները ճիշտ պատասխանա ձեզ տվել եւ իր Զաքլուչենյան ճիշտ է եղել, բայց ես մի բան կավելացնեմ, որ միչեվ չհետազոտվեք, ասենք, տեստեն այնտեղ ինչ խնդիր է, միգուցե ձեր գոտկային հատվածում ճողված կունեք, որը ազդում է նյարդի արմատի վրա եւ արդեն դրա հիման վրա բորբոքվում է ձեր ներվը,
Այսինքն դա պետք է հետազոտվի, որ նոր արդեն ամբողջովին ձեզ բուժում նշանակվի։ Ես ձեզ զրուցելով կարող եք փորձել մոտենալ։ Լսում եք ձեզ։ Ալո։ Այո, այո։ Ես հիմա գիտեք ձեզ ասեմ, դա այդ ինձ համար մատչելի չէր, որի համար ասեցին։ Ես այսօր որոշեցի մի քիչ շարժվել, մի քիչ վարժություններ անել, այսինքն ասենք իջնում եմ միջև հատակը, էլի ասենք ինչ-որ բաներ, որ ասենք շատ չփայտանա, էլի մարմինս։ Բայց բանա, հիմա ես երևի պետք է դիսենտմետրիա, ինչա, այդ ոսկորների, հա, դիսենտմետրիա պետք է անցնեմ, երբեզի, որպեսզի իմանամ երևի ոսկորների խտությունը, որ հետո երևի մանուալ թերապիա, может быть, уколы, может быть, ես հասկացա ձեզ, նախ ասեմ, եթե տարիքը ձեր, ես չեմ հարցնում, եթե բարձր է տարիքը, то մոնուալ թերապիան խորուրդ չեմ տա, ահա, որտեվ կարող է խնդիրների բերի, բայց էլի կրկնում եմ, միգուցե մի հատ փորձեք մոտենակ մեզ, ես տեսնեմ, եթե կարողանամ մանուալ միջոցով գոնը մի փոքր առանց վնաս տալու ձեզ օգտակարել եմ, ես կաշխատեմ, եթե դուք դժվարանում եք ասենք գնաք յամերը, եթե ես գացի, որ վնաս չեմ տա, հաստատ օգտակար կլեմ, եթե ոչ կուղեկցեմ գնաք արդեն մեր գոլեգաների մոտ։ Այո, այո, կարևորը հոգով արժանի է կարողանալու, եւ մենք ունենք մասնագետներ, որոնք պատրաստ են ձեզ օգնելու։ Եկեք մի տեսանյութ դնենք, մյուսը, որը կրկին խոսում է նրա մասին, որ բավականին հետարքիր մեթոդներ եք օգտագործում։ Ստեղ արդեն կիրառում ենք էլիպտիկը, որը խորհուրդ կտամ գրեթե բոլոր հիվանդներին, ովքեր մակուր կինեզի թերապիա է արտնաբացում։ Սա մեր խիրուրգներն են նշանակում, բավականի լավ ապարատ է, որը բոլոր գրեթե բոլոր ճողվածքների դեպքում վնաս գրեթե չի տալիս, եւ ցույց է տալիս աշխատացնել մկանային խմբերը։ Զանգ ունենք, եկեք զանգը ընդունենք, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո։ Այո։ Բարևս։ Ձեզ ջան, ես գնացել եմ, я послал в больницу в Эребуни. Сделала снимок позвоночника. У меня позвоночник очень сильно болит. И у меня нашли, значит, кифоз, остеопороз, кальций дисков, грудных позвонков, там, в общем. Меня сейчас очень тревожит этот позвоночник и головный, вот, дает это в шею. И на голову. И у меня такие головные боли, давление поднимается у меня 200. Потом, это вот аристата, вот вот энхатин, вот вот астернера спасла. Շնորհակալություն տիկին, սիրելի բարեկամներ, մեր հեռուստատողը ռուսերեն ասաց, որ իրեն մոտ լինում են գլխացավեր, մեջքի ցավեր, մնացածը հայերեն ասաց պարզ է։ Ես կասեմ, մեր տիկնոջը, որ ոնց որ տենց հենց դա է, չէ, ինչու ես կասեմ, որ ստեղ կարելի է եւ պլազմա լիֆտինգը կիրառել, բավականին էֆեկտիվ կլինի, ստեղ կարելի է, եթե պարանոցի անոթները արունատար դեպի գլխ ուղեղ տենց բացատրեմ, որ հասկանա մեր դիկինը, պետք է մեր միած ստուգել, հասկանալ, ինչպիսի վիճակում են, շատ հնարավոր է պարանոցի հատվածում խնդիրներ ունենա, որը բերի եւ գլխացավերի եւ ճնշման բարձեցմանը եւ ուսա գոտու ընդհանրապես, ասենք, լարվածությանը եւ ցավերի։ Դա եթե հետազոտում եք, կարող եք մեզ մոտենալ, կամ ես ուղղություն կտամ արդեն ու մոտենան, հետազոտվեն, որից հետո արդեն մենք կանցնենք մեր մեթոդներին։ Ես կասեմ, որ կթեթևացնեմ ձեր վիճակը, 100% խոսք չեմ տալի, որ կբուժեմ, բայց այն, որ պարտավոր եք գոնը 6 ամիսը մեկ ձեզ հետևել եւ խնամել ձեր ողնաշարը, դա անպայման։ Եթե ես ասեմ, տեսել եմ մի բժշկի, որը ասի, որ ես 100%-ով ձեզ կբուժեմ, ես սուտ կասեմ, այդպիսի բժիշկա, ով բժիշկ չի, շատ հեշտությամբ այդպիսի խոստումներ է բաժանում, աջ ու ձախ։ Բժիշկները շատ լավ գիտեն ինչի հետ գործ ունեն, դրա համար մի փոքր միշտ զգուշ են։ Զանգը ընդունենք, լսում ենք։ Ալո, բարևձե։ Բարևձե։ Ես տղայի հարցով եմ դեմում, ուրեմն տղաս հոդերի բողոքներ ուներ, չէ կարողանում քայլեր, հիմա մեզ ուղարկել են անալիզներ, բան ենք տվել, հետո յամեր ենք ցել, պարզվել է, որ ճողվածքով է, ողնաշարը, շմորլիկ ճողվածքներով ու աստրախանդրոզով, հիմա իր մոտ այդ ցավերը չեն դադարում ու ոտքերը այտուցված են, սկզբից ներքևա մասներ, հիմա գցելա վերևը։ Շմորլի ճողվածքներ են, թե ուրիշ ճողվածքներ էլ կան, բացի շմորլից։ Չէ, շմորլի ճողվածքներ են ստեղ գրված է։ Եկեք սենց անենք։ Լավ, եկեք էսպես, Սպարտակ, մի հատ բացատրեք մեզ։
թե ինչ է տեղ ստեղում։ Ես ցած ասեմ, եթե ոդկերին է արդեն խփել, ոդկերը այտուցվում են այն պատճառով, որ մկանային հյուսվածքները քիչ են աշխատում, այսինքն լիմֆատիկ հանգույցները չեն կարողանում պամպաժանան, պետք է մկանը կծկվի, որպեսզի ավշային հանգույցը աշխատի, ավշային հանգույցները աշխատեն, այդ պատճառով ոդկերը այտուցվում է, լիմֆան, այսինքն մկանները, եթե մկանային հյուսվածքը չի աշխատում, ոդկերը չեն աշխատում, ոդկերը սկսում է այտուցվել, այդտեղ լիմֆադրենաժի մասաժն է բավականին օգնում, ավշային հանգույցների հատուկ մերսում կա, որը շատ քիչ տեղեր է, որ մեր մոտ կիրառում են Հայաստանում, ես անում եմ համեցեք, նախ պետքա պատճառը հասկացվի, ինչի է ոդկերին խփել, միգուցե այնտեղ միայն շմորլ չի, այլ ուրիշ ճողվածքա, որը ազդում է արդեն արմատի վրա, եւ արդեն նստաներվին է խփել կամ ավելի լուրջ է։ Լավ կլին թղթերը մի հատ բերեք, մենք քննարկենք բժիշկներով, տեսնենք ինչ է, կոնսուլտացիա կանենք, միասին կմտածենք, եթե տղան ձեզ չի կարողանում գա, ես հասկացա, որ պարկացա, դուք մոտեցեք թղթերով, տեսնենք, եթե կարանք օգտակարը լենք, ինձ թվում է, որ կարող ենք, փորձենք վերականգնենք ձեր տղային։ Սպարտակ, եթե ես չեմ սխալում, դուք ասացիք, որ երբեմն կարող եք, եթե ինչ-որ տենում եք ասում, տանն էլ կարող եք, չէ՞։ Մենք կարող ենք եւ տան կոնսուլտացիաներ ունենք հատուկ, զանգահարում եք, գրանցվում եք, մենք տան կանչ ենք անում, ես անձամբ մոտենում եմ, արդեն օրը կնշանակենք, կգամ տեսնեմ ինչ կարանք անենք, որտեղ տենց եթե երկար մնա, ցավոք լավ չի լինի, անխելը պետք։ Զանգում ենք, Սպարտակ, լսում ենք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Ուրեմն ունեմ տնկան հոդի արտրոս։ Այո։ Չորրորդ կարգի եւ կոքս արտրոս ազդրի ոսկրի մասում։ Ինքս քայլող հիվանդ եմ, ինձ հետաքրքրում է պլազմոլիֆտինգը, ինչքանով է ինձ ցուցված, թե բուժման, թե վերականգնողության համար։ Ինչ կասեք, Սպարտակին ջան։ Կարող եմ ես ընդունել։ Կարող եք, եթե ուրիշ խնդիրներ չեք ունենում, այսինքն պլազմա լիֆտինգը ունի որոշ ցուցումներ, դա անկալոգիան է, որ հակացուցում է, այսինքն չի կարելի, այո։ Դա արյան հիվանդություններն են, որը չեն կա, չի կարելի, դա որոշ վահանագեղձի հիվանդություններ է, որի ժամանակ մենք չենք կիրառում, այսինքն լուրջ հանգույցներ, որոնք տանում են դեպի անկալոգիա։ Լավ կլինի մի հատ մոտենակ, իրոք մենք մի հատ հետազոտենք, հասկանանք, եթե կարելի է, ձեր հիվանդության դեպքում կարելի է ինքը թեթևացնում է վիճակը, պլազմա լիֆտինգի հետ միասին մենք օգտագործում ենք նաև հոմեոպաթիկ հատուկ դեղամիջոցներ, որոնք քիմիա չեն պարունակում եւ համատեղ պլազմայի հետ բավականին լավ էֆեկտներ են տալիս։ Ռուսաստանից զանգուն ենք, Սպարտակ, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իտը։ Ասա։ Ես անկողնային հիվանդ եմ։ Ահա։ Կոնկրետ ուղնաշարս, вообще չի աշխատում, չեմ կարողանում նստել, նստալ տեղը օրորվում եմ, որ ընկնեմ, ոսկորներս ոնց որ տեղից խախտած էրդի։ Լսում ես։ Այո, այո, մենք լսում ենք, ասեք։ Հետո ոտքերս ընկնելիցս թույլ է, չեմ կարողանում բարձրացնեմ, իջացնեմ, տուալետ չեմ կարողանում գնամ, անընդհատ պարգած վիճակ ունեմ, չգիտեմ ինչ անեմ, որ եթե կարողանամ բուժվել, կարող եք գամատեղ, մի հատ իմանամ ինչ կա, ինչ չկա։ Ես ոչ թույլությունը գոնե մի քիչ փայտո ուզենամ քայլել, չեմ կարողանալ բավշե։ Մի բան ես խորուր տամ։ Ես հասկանում եմ, Սպարտակ, որ տվյալ դեպքում հարցերը կարող են շատ լինել։ Այո։ Ու հիմա անամնեզ հավաքելը, այսպես ասած, հեռախոսով ճիշտ չի լինի։ Տիկի, ես ես խորհուրդ տամ, մեր մինչև հաղորդման վերջը ոնց է լինի, մի քանի անգամ բժշկի հեռախոսի համարակը գրվի, դուք ուղղակի համբերատար եղեք, երբ որ վերջանա կզանգահարեք բժշկին, արդեն հանգիստ իրեն հետ կխոսեք, ինքը ձեզ հարցերը կտա, դուք կպատասխանեք, եւ այդտեղից արդեն բժիշկը կորոշի, թե դուք ինչ ձևով շարունակեք, եթե տրամադրված եք գաք Հայաստան եւ հանդիպեք բժշկին, ինչու ոչ, բժշկը ձեզ իհարկե կօգնի։ Եկեք շարունակենք մեր տեսանկյունը։ Այո, նույնը այդ համարով պիտի զանգի տանեմ։ Չէ, այս համարով չէ, որ հիմա զանգեցիք, հեսա ուշադիր եղեք, կտեսնեք բժշկի ազգանուն տակ կգրվեն իր համարները։ Կենտրոնի համարը կլինի։ Հա, այ հիմա, այ հիմա հենց տեսեք, այս համարները հատուկ ձեր համար տվեցինք, գրեք ձեզ մոտ։ Մենք կարող ենք անցնել մյուս տեսանյութին։ Այստեղ մենք տեսնում ենք, ահա, դա
Ստեղ էլի կինեզի թերապիա միջոցով, այսինքն հատուկ բուժիչ վարժություններ ենք կազմում, որը նպաստում է արդեն տվյալ հատվածի խնդիրի վերականգնմանը։ Իսկ ունի նշանակություն, որից սկսել, որ վարժությունից, դեպի ուր գնաս։ Իհարկե, նշանակություն շատ ժամանակ, ասենք, հիվանդներ ունենք, որոնք ինքնուրույն գնում են, ասենք, դահլիճներ, փորձում են ինքնուրույն մարզվեն առանց ցուցումների, բժշկի մասնագետի, ես խորհուրդ կտամ սկզբից գան մասնագետների մոտ, այդ ցուցումները ստանան, որից հիման վրա արդեն սովորեն, մենք ինչ ենք սովորացնում, այդ նույնը արդեն կարողանան ինքնուրույն, ասենք, կիրառեն դահլիճներում, երբ որ առանց մեր սովորացնելու են գնում, իրանք բերում, բարդացնում են խնդիրը, շատ ժամանակ ունենք հիվանդներ, որոնք սկալիոզով են գալիս, երեխաները ասում են, պետք է գնաս մարզվես, գնում են, սկսում են սխալ մարզվել, ավելի շատ է վարթանում խնդիրը, և հետո մեզ վերականգնելը կամ կանգնացնելը այդ պրոցեսը ավելի դժվար է լինում։ Այսինքն են, որ մեկ-մեկ ասում են սեպը սեպով են դուրս մղում, չէ, դա միշտ չի ճիշտ երևի ես հարցերում։ Չէ, միշտ չի ճիշտ, պետք է հատուկ արդեն մենք հերթականությունը վարժությունների կազմում ենք, միգուցե մերսում է պետք, միգուցե վարժություն է պետք, այսինքն մենք զրուցելով, բացատրելով մեր հիվանդին կազմում ենք այդ ծրագիրը, որից հետո արդեն սկսում ենք հերթականությունով կիրառել, դա կլինի լողավազան, թե դահլիճ, թե ասենք ֆիզիոթերապևտիկ։ Եկեք զանգընթունենք, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Ես Հրիսի մնեմ, 24 տարեկան ամուսնացած չեմ, ես ողնաշարի ներքևի հատվածում, պոչիկային հատվածում 1-2 աստիճան թեքվածություն ունեմ, ծանր դեղ եմ վերցրել, գնացել եմ Գյումրիում մասաժների, ասեցին, որ կօգնեմ, բայց չկարողացան օգնել, ինչ խորհուրդ կտաք դուք։ Նախ խորհուրդ կտամ այնքանով, որ լավ կլինի տեսնեմ ձեր մեջքը մի հատ, որովհետև հեռախոսով մի քիչ դժվար կլինի, միգուցե մերսում այդ պահին պետք չէր անել, միգուցե այնտեղ ունեք շեղվածություն, ասենք, ողերի, միգուցե կա խնդիր, որը ծանրությունից հետո է առաջացել և մերսումը հակառակը կարող է բարդացնի, միգուցե ստեղ նյարդաբանի բուժում է պետք, միգուցե լավ կլինի մոտենակ, ավելի ճիշտ պատասխան ձեզ կտամ, որովհետև այդ պահին միգուցե հենց մերսում արլեն ավելի է վատացել, ստեղ կարող է մանուալ թերապիա պետք, ստեղ կարող է պետք է նյարդաբանի խորհրդատվություն, ճիշտ կլինի մոտենակ, բայց այն, որ մեր գծովա և դուք կարաք հանգիստ մեզ մոտենակ, դա խոսք եմ տալիս եք փորձեմ։ Ես գիտեք ինչ եմ հանգիստ, Սպարտակ, որովհետև ես գիտեմ, որ դուք երբեք չեք վերցնի և չեք սկսի բուժել ոչ պրոֆիլով։ Ենթադրենք, դուք կուղարկեք և նյարդաբանի մոտ, և ուրիշ մասնագետի մոտ, եթե գտնեք, որ անհրաժեշտություն էլ չեմ ասում, որ Մալեցիում կա մի քանի մասնագետ։ Մենք թմայն ենք աշխատում, կան կոլեգաներ, որոնք Մալեցի հետ են աշխատում, դա չի նշանակում, որ մենք սկսում ենք ուղարկել կաբինետներից կաբինետ, եթե անհրաժեշտություն կա, ես լսում եմ իմ ավակ ընկերներին, եթե անհրաժեշտություն կա, ես լսում եմ իմ կոլեգաներին, այսինքն մինչև մեզ ուղղությունը չտան, մենք չենք շարունակում բուժումը, որտեվ եթե սխալ սկսենք, հետո վատ կլնի ավելի։ Սպարտակ, մի անգամ էլ եկեք ասենք էլի, որ հիվանդությունների և հետ հիվանդագին վիճակների, եթե մենք խոսում ենք վերականգնման մասին, ձեր ես ամբողջ համալիրը բուժօգնության օգնում է։ Դոկտոր, գրեթե բոլոր բժշկական միջամտություններից հետո, դա կլինի խիրուրգիա, դա կլինի օրտոպեդիա, դա կլինի ողնաշարի հետ կապած, հենաշարժվական ապարատի հետ կապած խնդիրների ժամանակ, այսինքն հետո, մենք բոլոր հիվանդությունների այդ խնդիրների համար հատուկ վերականգնողական ծրագիր ենք կազմում, այսինքն վերականգնողականը զբաղվում է նրանով, որ վերականգնում է վիրահատությունից հետո օրգանիզմը նորմալ կյանքի է պատրաստում, այսինքն գրեթե բոլոր բժշկական միջամտությունից։ Զանգունենք, երևի վերջի զանգը ընդունենք, լսում ենք։ Ալո, ալո, այո, բարև ձեզ, 23 տարեկան եմ, ապրում եմ Արմավիրում, ուրեմն կրծքավանդակի և չիգունքի 2 տարի անընդհատ թավեր ունեմ, դիմել եմ բժշկի, մաքուր բոլոր անալիզները, հիմա էլ գլխացավունեմ ահավոր։ Ինչ? Գլխացավունեմ ահավոր, հիմա չգիտեմ, ինչից բա բժշկ ջան, բանենանում, որ խոլիցներին ունեմ, դրա համար ասում են երևի էլ դաշտնշում ունեմ և գլխացավ ահավոր։ Լավ, գլխացավ ահավոր, ասել են, որ խոլեստերին է երևի դրա համար, բայց մի հատ փորձում եք, մի քիչ այդ քանել ստույգ չի, լավ կլինի զանգարեք։ Հա, թող զանգահարեն։ Զանգահարեք, ես ձեզ կասեմ նախ ինչից սկսեք,
ձեր ստուգումները, որից հետո արդեն ինչին անոթատար անոթները անպայման ստուգում եք դեպի գլուխ գնացող։ Պարանոցի հատվածը դա դուպլեքս մեթոդն է, այո, դուպլեքս կարող եք դա Pastorul sonografia e, vor e bațarza canvănase, e vocea și-a angarjeche. Vocea și-a angarjeche, grici pe dacice, vor e denumen, e vanotere stugumen, anotatar, anotere stugumen, e arunatar. Lafkrni stuge, ca în șat în ara vor e deranițe linii. Micani, pacear care alini gălhațavi, dar iar tabani, ar trebui să consultați pe chef. Da, eu zum harsnele, vor gălhațava tarațvațe, miuscohmiț, șat jamanac, inca voci mihivan duțean masin cel hosum, uagi de gălhațave, e avansa, e pe mine și șute, cred că în bum. Եվ արդեն մտահոգում է պացիենտին, թե ինչ անի, ինչ չանի, որ գալիս են ձեզ մոտ։ Ինչ մոտ գալիս են դեպքեր, ովքեր ունեն բավականի լուրջ աստիախանդրոզային վիճակ, և դրա հիման վրա գլխացավեր են ունենում, ինչ է կատարվում, լինում է սպազմ մկանային, սնուցումը վատանում է, լուրջ գլխացավեր, միգրենային գրեթե գլխացավեր են ունենում, որը ես կասեմ, որ շատ դեպքեր ա եղել, որ հենց մերսման միջոցով պլազմա լիֆտինգն շատ լավ օգնում։ Հա, այսօր կիրառում ենք, հատուկ ինյեկցիոն մեթոդիկա ունենք պարանոցի հատվածի, պլազման ենք ներարկում, որը թեթևացնում եւ լավացնում ա գլխացավերը։ Պետք է հասկացվի ուղղակի խնդիրը ինչն ա, դա կլինի աստիախանդրոզից հետո ա զարգացել, թե անոթների խնդիր ա, ասենք դոպլեքս պետք ա արվի մի հատ, ու վերջովերջով արդեն եթե բարդ բանատեստում ենք, արդեն նյարդաբաններն են որոշում, ինչ է կատարվում ընդ։ Սպարտակի, ինչ զարգացումներ կան ձեր և Էդուարդ Գրիգորյանի, որը ասեղնաբույժն է, որին մենք շատ լավ ճանաչում ենք և հարգում ենք, այդ համագործակցության մեջ ինչ նոր էսպիսի բաներ եք դուք գտել, էլի դուք հնարամիտ եք շատ, կրեատիվ։ Մենք, այո, մենք նոր էսպիսի ասեմ ենքանով, որ բավականի սուր ժամանակները հենց Էդուարդն ա վերցնում, այսինքն ես փորձում եմ շատ սուր ժամանակը, եթե դեղամիջոց չենք փորձում կիրառենք, մենք աշխատում ենք քիչ դեղամիջոց օգտագործել, Էդուարդին ենք հանձնում գործը, որից հետո Էդուարդը արդեն տալիս է Սպարտակին, Սպարտակն է փորձում վերականգնել, ասեմ, որ դա կոչվում է տանդեմ, ստացվում է մեզ մոտ և փորձում ենք օգտակարենք մեր հայազգին։ Շատ շնորհակալություն, Սպարտակ, ես կարծում եմ, որ ընդհանուր տպավորությունը պարզ էր, որ թմային մոտեցում և արեստավարժություն այն գործում, ինչ որ անում եք, սիրելի բարեկամներ, այսօր սրանով ավարտենք մեր հաղորդումը, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։